Ես ուզում եմ ասել, շնորհակալ եմ իմ ընտրող և չընտրող ընկերներին, բոլորի գրական ընկերներն են, որևէ մեկը չի կարող ասել, թե վաղ իր հանդեպ էսպես կլեմ, այնպես բոլորը գիտեն իմ բնավորությունը, և ես սիրում եմ նրանց գրականությունը, նրանց եղբայրությունը ինձ օգնելու է, որ մենք աշխատենք ոչ այսպես ասած հեշտ մի միջավայրում, մեր բոլոր գրողները, մեր ընկերները գրողի անհատականություն ունեցող և այսպես ասած դժվար մարդիկ են, նրանց ուղղակի պետք է սիրել, հարգել և ճանաչել։ Առաջին գործը, գիտեք ինչ, բազմաթիվ զանգերին պատասխանելն է լինելու նախ, եկեք մի քիչ ռեալ խոսենք, ես որ ասեմ գալու եմ, նստեմ և որոշեմ, անեմ, հրամանք չէ, բաղը լիքը զանգեր են լինելու, լրագրողներ են գալու և մի երկոր պետք է դիմանալ այդ տարափին։ Ընտրակարգի խախտման հետ գործում ենք, որովհետև մենք բարձրաձայնեցինք, որ Սփյուռքը և Արցախը պիտի քվեարկեն մանդատներով կամ չքվեարկեն, որտեվ այստեղ տրսակներով ուղարկված է ենձայները, տրսակներով, մենք չգիտենք ով ինչպես, կոնկրետ Արցախը քվեարկել է 37%, բայց անուններ չկան, մի դուխտ է ընդամենը և կնիք։ Բայց ես չէի ուզենա բողոքավորի կերպարանքով ես որ ներկայանալ, համագումարը անցավ, իրականացավ, խախտվեց 7-րդ գլխի կանոնադրության, 7-րդ կետի առաջին ենթակետը, որտեղ ասում է, որ համագումարը իբրև գերագույն մարմին իրավունք ունի ցանկացած հարց քվեարկության դնելու և լուծելու տվյալ պահին, բայց թույլ չտվեցին, որպեսզի մենք Սփյուռքի մասնակցությունը համարենք անվավեր, որովհետև Սփյուռքը այս դեպքում մասնակցում էր իբրև միայն ընտրող, բայց նա ընտրվելու իրավունք էլ ուներ, այդ մասին ասել ենք, և բացի այդ Սփյուռքահայ մեր գրողները պետք է որ անհատական մասնակցությամբ քվեարկեին, բայց նրանք քվեարկել են խմբերով, եթե ուրիշ բարձ օգտագործեն, ու մենք չգիտենք, թե ովքեր են, ինչ են, էլեկտրոնային պոստով ուղարկված է, մի խոսքով, ես սեղմել եմ, հաղթողի ձեռքը շնորհավորել եմ, վախտել եմ կարուսողական աշխատանքը։ Ուրեմն Սփյուռքը հայերի մասնակցության խնդիրը մեր կանոնադրական կետերից մեկն է, դա քննարկման ենթակա չի, որովհետև մեր կանոնադրությունը փոփոխություններով անցյալ համագումարում ընդամենը 2 ամիս առաջ հաստատել է նույն համագումարը, այսինքն գրողների միության, և դա բոլորը պարտավոր են ենթարկվել այդ կանոնադրությանը, այնտեղ ասում է, ես ընթերցեցի նաև համագումարի ժամանակ այդ նորմը, այդ կետը, որ Սփյուռքի մեր հայազգի, Սփյուռքի երկրների քաղաքացի, բայց Հայաստանի գրողների միության անդամները կարող են մասնակցություն ունենալ, հաջորդ կետով սահմանվում է, թե ինչպես, այսինքն կարգը, նրանք կարող էին էլեկտրոնային հեռահաղորդակցության միջոցներով, կարող էին լիազորված անձի միջոցով փակցրարներով և կարող էին իրենք մասնակցել, եթե լինեին Հայաստանում, շատերը եկել են և մասնակցել են, իրենք են քվեարկել, այսինքն տարբեր միջոցներով նրանք կարող էին մասնակցել։